Հարգելի պարոն Հարությունյան, դուք հավակնեցիք դառնալ սուպերնախարար, վերցնել պատասխանատվություն կրթության, գիտության, մշակույթի, սպորտի զարգացման համար և տապալեցիք կրթությունը, գիտությունը, մշակույթը և սպորտը։ Ձեր պաշտոնավարման մեկնարկից հետո անմիջապես հետո կրթության հիմնահարցերը թողած, դուք պատերազմ հայտարարեցիք մասնավոր այդ դպրոցին և պարտվեցիք այդ պատերազմում։ Դուք հրապարակային և ոչ հրապարակային սկսեցիք նվաստացնել մանկավարժներին, ծաղրել նրանց կարողությունները։ Դուք հայտարարեցիք, որ ապակուսակցականացնում եք դպրոցները, բայց կառավարման խորհուրդներում հանրապետականներին դանդաղ փոխարինեցիք ԿՊԱ-կաններով։ Հանրապետական տնօրենները դարձան ձեր տնօրենները։ Կրկնապատկեցիք վախի մթնոլորտը դպրոցներում։ Այո, կրկնապատկեցիք։ Դուք հայտարարեցիք բուհերի ինքնակառավարման մասին, բայց կոպիտ կերպով այնպես եք միջամտում այդ կառավարմանը, զբաղվում հովանավորչությամբ, որ մինչև այսօր Մայր բուհը, տնտեսագիտական համալսարանը և էլի մի շարք բուհեր չեն կարողանում ինքնակազմակերպվել։ Քաղաքականացրեցիք Մայր բուհի հոգեբարձուների խորհուրդը։ Դուք վերացրեցիք կրթության ազգային ինստիտուտը և առ այսօր փոխարենը ոչինչ չեք ստեղծել։ Դուք մտադրություն ունեք վերացնելու Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիան։ Ձեր պաշտոնավարման կարճ ժամանակահատվածում աճեց հանրակրթությունից դուրս մնացած երեխաների թիվը 274-ից դառնալով 367։ Ձեր ապաշնոր կառավարման և կիսատ պրատ բարեփոխումների պատճառով 2020 թվականների դիմորդների մի ամբողջ սերունդ զրկվեց բուհ ընդունվելուց։ Դուք ոչ թափանցիկ մրցույթներով, անհասկանալի սկզբունքներով ընտրված փորձագիտական խմբերով մշակեցիք հանրակրթության չափորոշիչները և պարզվեց, որ դրանց մի մասն էլ գրագողություն է, որին առ այսօր դուք գնահատական չեք տվել։ Դուք գործադրեցիք բոլոր ջանքերը, որպեսզի կրթական բարեփոխումների քննարկումները ընթանան ոչ համերաշխության մթնոլորտում, բոլոր ձեզ քննադատողներին անվանելով խավարամիտներ։ Դուք կրթության գիտության հարույթների սերունդների միջև մեծ բաժանարար գիծ եք քաշում, որը հղի է վատագույն հետևանքներով։ Եվ պարոն նախարար, ինչպես որ Արարատը Սուրբ Լեռը արտահայտությունը բաժակաճառ է ձեզ համար, այնպես էլ ձեր հեղափոխական խմբի առաջնորդ լինելու թեզը արդեն բաժակաճառ է բոլորի համար։ Դրան հավատում են միայն ձեր օգնականները։ Շնորհակալություն։